Han vår, ge vårt hår, ge vår kvinn, sör på, amen. Yerevan sub haçi donin, med urakutyan, yev Kristosin mezi sorvetutsats sirov, gochunem mer havadatsyal jogovurte, glendeli sub paspadatsin yegeretsien. Aysor, şat pokratif kumpov mı, havakvetsan sub paspadatsin yegeretsvo mec, որբեսի սուրբ պատարակ պատուցանենք, որբեսի հոգևոր երկերու ու օրվան խորհրդին մեջ են գաբակցություն եւ հաղորդակցություն ունենան մեր արարիչին Աստծո հետ, մեր փրկիչին Հիսուս Քրիստոսին հետ, եւ օրվան պատկամին մեջ են, օրվան խորհրդին ու խորհրդակցության մեջ են, լեցնենք մեր ոգին աստվածաշունչ մոսկերով եւ երկինքեն որպես մասունք մեզի դրված երկնային հարերով ու պատկաններով։ Երևան Սուրբ Խաչի տոնն է, որ այսօր հայոց եկեղեցին կտոնե։ Չորրորդ տարում Երուսաղեմի մեջ երկինքի վրա Yüreğ Batriyaki Kağagarutyan Orerun Yerevçav Hisus Kristosi Haçi Horurt Horur Tanışo Batger Surp Haç Yev Basmativ Jogovurt Desterov Tiroç Haçin Nışan Yerbinki Vra Ankam Yevs İrenç Havadar Mutyun Haytnetsin Haçin U Haçyalin Իս փոլորանոն որոն քրիստոնյա չէին եւ դեսան խաչին պատկերը որ լույսի մեջ գծոլա եւ ինքի վրա քրիստոնեության դարձան եւս Քրիստոս ընդունեցին իրենց յանքի միակ ճամփան միակ ճշմարտությունը եւ յանքի միակ բրգիչը Այսօր բազմաթիվ դարիներ գետք, բազմաթիվ հայրամյակներ գետք, մենք անգամ եվս մեր գեղեցկո մեջ հիշադակենք այս տոնը, և այս տոնի հիշադակության ընդմեջ են, անգամ եվս կգարևորենք և հիշեցնենք մենքս մեզ, թե խաչն է բոլոր թռներու բանալին, որ կբանա մեր թիմաց, Եթե կուզենք հասնել յանքի հաջողության Նախքան Հիսուս Քրիստոսը խաչը խորհրդանիշ էր ցավի, դարաբանքի, անարքանքի, բայց Հիսուս Քրիստոս խաչ բարձրանալով խաչը դարձավ խորհուրդ ու խորհրդանիշ փրկության, փրկությունը ճաշակելու եւ փրկված ըլլալու օրհնությունը հայտնվեցավ մեզի խաչին ու խաչյալին ընդմեջ են։ Այսօր մենք քրիստոնյա ենք, մենք հավատքի կյանք կապրինք, որքան որ մեր մարդկային կարողությունները կներեն, մենք կփորձենք հերու մնալ մեղքի կյանքեն և Քրիստոսով առաջնորդվին, որպեսզի երկային խաղաղությունը ծածնենք բնակություն մեր կյանքի մեջ, որպեսի մեր կյանքը լեցնենք հոգևոր արժեքներով եւս Քրիստոս ապրինք մեր կյանքի ընթացքին։ Այսօր եւս մենք ալգարյուն ունինք, որպեսի այս անգամ մեր հոգիի ու սրդի, մեր ներքին կյանքի երկնակամարին վրա մենք տեսնենք պատկեր Հիսուս Քրիստոսի խաչին, որ նոր հույս Եվ նոր լույս կուտա մեզի, որպեսի մենք շարունակենք մեր կյանքը ապրիլ, կյանքեն մեզի հրանցվող բոլոր տեսակի դակմախներուն թեմ գենալ, կյանքեն թեմի մեր վրա հատցագող բոլոր տեսակի ալիքները ճզմենք Քրիստոսի խաչով, և վստահանալով,
որ խաչյալը անդեր չի թողուր բոլոր այն մարդիկը, որոնք գավարյալ հավատքով ու գավարյալ վստահությամբ իրենց իրենք կհանձնեն Սուրբ խաչին պաշտպանության։ Քիչ առաջ ընթերցվեցավ, որպես օրվան Սուրբ Կրային հատված, Սիրո Արաքյալին, Հովանես Արաքյալին ընդհարական նամակեն հետևյալ մտածումը. Ամեն մարդալ մեղ կգործե այս կյանքի վրա, ան որ գսե, թե ինք մեղ չի գործել և ինք մեղ չէ գործած, այդ մարդը սուտ է որ կխոսի։ Ամեն մարդը իր կյանքի ընթացքին իրեն հատուկ տկարությունները ունեցած է և ունի։ Ամեն մարդը իր կյանքի ընթացքին և իր առօրյայի մեջ, իր մտքի մեջ, իր կյանքի մեջ իրեն հատուկ թերությունը ունի, իրեն հատուկ մեղքը ունի, իրեն հատուկ մոլությունը ունի, բայց ան որ խոստովանի իր մեղքերը Հիսուս Քրիստոսին առջև, այդ մարդը թողություն կստանա իր մեղքերի համար, որովհետև մենք բոլորս Հիսուս Քրիստոսին Սուրբ խաչին վերաթափած արյան քնվեցան ու փրկություն ճաշակեցին։ Մենք հրավիրված ենք մեր կյանքը տնելու Աստծո առջև և ասելու տիրոջ մեր փրկիչին Քրիստոսին, փրկիչ իմ Հիսուս, ինչպես ամեն մարդ ես ալ մեղք գործած եմ, ինչպես ամեն մարդ ես ալ սխալներ ունիմ իմ կյանքիս մեջ, թերություններ ունիմ իմ կյանքիս մեջ, որ դժբախտաբար ամեն օր կգործեմ, Տեր Հիսուս, քանի անգամ խոս տվի ես քեզի, որ հերու պիտի մնամ մեղքի կյանքեն, բայց տգարացա ու անգամ ևս մեղքի ճամփայեն քալեցի, նորեն կվստահիմ քեզի, քո օրհնությունդ ներկայություն դարձուր իմ կյանքիս մեջ, ես ուզեմ քո արյամբդ փրկվիլ ու փրկված մնալ այս աշխարհի վրա։ Ամեն մարդ իր թերությունը ունի, ամեն մարդ իր դգարությունը ունի, և Աստվածաշունչ մատյանը հազմաթիվ առիթներով և նաև այսօր կհիշեցնե բոլոր ժամանակներու բոլոր մարդոց և ավագի մեջ ամուր եղողներուն և կյանքի դժվարություններու մեջ ինգացներուն և աբաշխարացներուն և անաբաշխարներուն և հաղթականներուն և թե բարդվածներուն, թե ոչ ոք իրավունք ունի ուրիշին մեղքին մասին խոսելու, այլ ամեն մարդ իրավունք ունի ուրիշին մեղքին համար աղոթելու։ Ո՞վ է մարդը, որ գրնա դուրս բերել լեզուն իր պերանեն և խոսին ուրիշին թերության մասին։ Ոչ մեկ մարդ աթամերը սկսյալ մինչև այսօր բազմամիլյոն ու բազմաբիլյոն մարդիկ եկան ու անցան այս աշխարհեն, բայց ոչ ոք գրնա խոսին ուրիշի մասին, ուրիշին թերության մասին։ Հիսուսը միայն ինքն է, որպես գավառյալ Աստված և գավառյալ մարդ, որ եկավ այս աշխարհ, որպեսզի բուժե մարդը, Քրիստոս ուրիշներուն մեղքի մասին չխոսեցավ, այլ հրավիրեց մեղավորները, որպեսզի լույս ճամբան գտնեն ու քալեն լույսին ետևեն։ Եթե Քրիստոս չխոսեցավ բորնիկին թեմ, քողին թեմ, մաքսավորին թեմ և բազմաթիվ մեղքերով ծառապեռնված մարդոց թեմ, սա կնշանակե ոչ ոք իրավունք ունի խոսելու ոչ մեկ մեղավորի թեմ։
Ay Kristos'u ın torina gelu göçvats enk men. Ընտունելու բոլոր մեղավորները, ինչպես որ ասված կընտունի մեզ բոլորս իր կյանքի մեջ, մենք ալ պետք է ընտունինք զարոն, բայց դուրս կգենք իրենց կյանքեր, իրենց մեղքը. Այսօր առաքյալը հիշեցնե մեզ իր բոլորիս, քիչմը խիստ գերվով, քիչմը ծանր գերվով, քիչմը ըսկաստության հրավիրելով, դարբեր մագարտակով, որ դու ալ մեղավոր ես, ես ալ մեղավոր եմ, և բոլորս ալ մեղավոր ենք, բայց որպես քրիստոնյա մենք կոչված ենք իրար օգնելով մեղքը կերացնելու մեր կյանքեն, բոլորիս ալ համար, բոլոր ժողովուրդներուն համար, բոլոր գրոնքներուն համար, Եվ անշուշտ մասնավորապար մեզի համար, որպես քրիստոնյաներ, որքան օրինագելի և եզակի դեպք է Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ այն առիթը, երբ մարդիկ քարեր բռնած կուզեին նետել կնոջը վրա, և Հիսուս աստվածային ուժով այնպես մսածեց փարիսեցիները, օրենքի ուսուցիչները, Եվ իրենց հայրենուր ավանդության կուրծած մարդիկը ասելով, ձեր մեջ են, ամեն են ամեղը, հով որ առաջին քարն է այս մեղավոր գնոջ վրա, և ամեն մարդ ամջնալով, կարմրելով իրենց ձեռքի մեջ եղած քարերը քեդին թողուցին ու քացին իրենց տուները, մինչ ինչ ասաց Հիսուս Քրիստոս մեղավոր գնոջ. Ես ալ քեզ չեմ թադեր, աշխարհի քերակույն թադավորը ասավ, ես ալ քեզ չեմ թադեր, ես ալ քեզ չեմ թադեր, քնա և մորեն մի մեղանչեր։ Եկեք բոլորս ալ ընդօրինակենք Հիսուսին մտածումները, որովհետև այդ է որ կուզե մեզ վեր Հիսուս Քրիստոսը, ըլլալ ազնիվ, հարի, օգտակար, օրնապեր, բոլոր մարդոց, բոլոր մարդիկը մեր եղբայրներն են, բոլոր մարդիկը մեր քույրերն են, մարդիկը չթադեն իրենց արարներով, այլ մարդոց համար աղոթեն ամեն օր և ամեն ժամ, ահա այդ ժամանակ մեր մեջ բահած կլանք ու վարած կբահենք, մեր քրիստոնյական լույս հավատքը։ Այսօր մայրերու դոն ենք, այսօր մենք բոլորս հավուր ըսկացողությամբ, բայց քիդակից երբով գաղութենք աշխարհի բոլոր մայրերու համար։ Այսօր մենք սաբարում գաղութենք ննչեցյալ մայրերու համար, որպեսզի անոնք իրենց դեղը գտնեն ու կրաբեն երդնքի արկայության մեջ, գաղոտենք մեր մայրիկներում համար, որոնք մեզի հետ են, որպեսի ասված շարնակե օրդնել մեր մայրերը, մեր մեծ մայրերը, և անունք ունենան գանաչ, երկար, օրդնապեր ու խաղաղ օրեր։ Ես կշնորհավոր եմ սաբահում մեր բոլոր մայրերում մայրերուդոնը, ուրգե, Կշնորհավոր եմ ձեզ բոլորդ, ամբողջ ժողովուրդի մայր, ամբողջ երկրակունքի մայր, հովանդակ դիեզերքի մայր, աստվածամոր անվան նվիրված գլենդելի Սուրբ աստվածածին եկեղեցին, և մեր բոլոր մայրերը, և մեր բոլոր հարազատները, և մեր բոլոր հոգևոր եղբայրներն ու քույրերը կհանձնեմ, Այսօրվան խորհրդին ու մթնոլորտին ընդմեջ են պաշտպանության տակ կթողում երկնավոր մոր մեր աստվածամոր օրհնապեր և հարեպեր խորհրդին ուշադրության տակ։ Թող որ աստված օրհնե մեզ բոլորս, թող որ երկնքի թագուհին, երկնային մայրը լեցնե մեր կյանքը փյուր փյուր օրհնություններով, և բոլորս առաջնորդե
Խաղաղության ճամփաներեն, դեպի խաղաղության իշխանին, իր որդին, մեր բրկիչին, Իսուս Քրիստոսին, այսօր և միշտ, ամեն։